Kardashian-ը բազմից է արժանացել քննադատությունների, հատկապես թուրքերի եւ ադրբեջանցիների կողմից, սակայն դա չի խանգարել նրան միշտ լինել Հայաստանի եւ հայ ժողովրդի կողքին։ Նրա ներկայությունը ավելի ընդգծված սկսեց Երևալ Թավշյա հեղափոխությունից հետո։ Բազմազբաղ Քիմը հաճախ է գրառումներով անդրադառնում Հայաստանին, որտեղ զետեղվում է նրա կարոտը սեփական հայրենիքի հանդեպ։ Ինչպես ասում են, արյունը ջուր չի դառնում։ Հայկական դրատվականները վերջերս շատ են անդրադառնում Քիմ Քարդաշյանին։ Պատճառն այն է, որ Քիմը սկսել է հաճախ անդրադառնալ Հայաստանին եւ անընդհատ իր աջակցությունը հայտնել նորաստեղծ երկրին եւ անձամբ Փաշինյանին։ Վերջին շրջանում Քիմը անդրադարձել է ռոբասերժականների գործողություններին, մասնավորապես օրդորել է Քոչարյանին պատվով կրել պարտությունը եւ հանգիստ թողնել առանց այն էլ նրա օրոք տանջված հայ ժողովրդին։ Քիմը պլանավորում է Հայաստանում հիմնել օծանելիքների արտադրություն եւ բացել ներքնազգեստների գործարան Հայաստանում։ Այդ կերպ նա մտածում է նպաստել երկրի տնտեսական զարգացմանն ու աշխատատեղեր ապահովել։ Եկամուտը այս պարագայում նրան այդքան էլ չի հետաքրքրում։ Հավելենք, որ Քիմի հաճախակի գրառումների արդյունքում աշխարի բոլոր երկրներ իմացան Հայաստանի գոյության մասին։ Բացի բազմաբնույթ աջակցությունները, Քիմը նաև իր մեծ դերն ու աջակցությունն ունեցավ ԱՄՆ-ի կողմից ցեղասպանության բանաձևի ընդունման մեջ և պահանջեց Էրդողանից վերադարձնել իր նախնիներին պատկանող հողերը։ Քիմն անգամ իր երեխաներին է մկրտել Հայաստանում, այդպես է նա արտահայտում իր սերը Հայաստանի հանդեպ։ Ազգանվեր հայտնի աստղը, որը հայ է միայն հոր կողմից, իլուր աշխարհի հայտարարում է, որ հայ է և իր նախնիների ծննդավայրը Հայաստանն է։ Նշել է, որ COVID-ը խանգարեց իր առաջիկա այցելությանը Հայաստանը, սակայն ճարակն ավարտվելուն պես անպայման գալու է։ Համացանցում շրջանառվում էր Հայաստանի մասին նրա գրառումը, որտեղ ասվում է. «Ես հայ եմ, և իմ երկիրը Հայաստանն է. Ես աշխարհի շատ երկրներում եմ եղել, բայց Հայաստանի ջուրն ու կանաչն ուրիշ է»։ Այնպես որ եթե դուք չեք եղել Հայաստանում, դուք կորցրել եք աստվածայինը վայելելու ձեր հնարավորությունը։ Կոչ եմ անում առաջին իսկ հնարավորության դեպքում այցելել Հայաստան և տեսնել դրախտը կենդանության օրոք։ Այս գրառմանը Հայաստանը մեծ նշանակություն տվեց, քանի որ Քիմն ունի միլիոնանոց հետևորդների բանակ, որի եթե նույնիսկ մի փոքրիկ տոկոսն այցելի Հայաստան, ապա մեր զբոսաշրջությունը ծաղկման հնարավորություն կունենա։ Հպարտանալով հայտնի հայուհու կատարած քայլերով, ցավով ենք նշում դեռ երկրում մնացած դավաճանների առկայության մասին, ովքեր շարունակում են պարակտություններ մտցնել երկրում և ովքեր նպատակ ունեն վնասել Հայաստանին։ Ամենագլխավորը ասել է, թե պարագլուխը Ռոբերտ Քոչարյանն է, ում Քիմը հորդորել է հանգիստ թողնել հայ ժողովրդին։